Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Որոշ ազատ ժամանակ ունեի և քանի դեռ մեքենայի մեջ եմ, որոշեցի ավտոլայվի ռեժիմով կարճ անդրադառնալ այն, գիտեք, արդեն սովորական դարձող իրավիճակին, որը երբեք ու երբեք չպետք է սովորական դառնար, երբ որ տենց մեկ էլ մենք զարթնում ենք, ինչ որ լուր է տարածվում, հերթական քաղբանտարկյալ է, էս ինչ, էս ինչ է։ Տվյալ դեպքում այսօրվա համար անհայտ կորածների ընտանիքների, կորածի ընտանիքի անդամ Արսեն Ղուկասյանը, որին ճանաչում ենք, բավական ակտիվ մարդ, որը որ շարունակաբար պատասխաններ է պահանջում այն մարդկանցից, ովքեր որ պատասխաններ չեն տալիս։ Պատասխաններ չեն տալիս։ Օրեր առաջ քաշքշոց էր եղել, հրմշտոց էր եղել Պաշտպանության նախարարության դիմաց, մարդկանց նորմալ պատասխան չեն տալիս, և այդ առիթով, այդ միջադեպով Արսեն Ղուկասյանին երեկ ձերբակալեցին, տարան դատարան, Մասիս Մելքոնյան անուն ազգանունով դատավորն էլ մեկ ամսյա կալանք նրա նկատմամբ կիրառեց, որը մի փոքր այսպես բան է ստեղծում, որ դե տեսեք, երկու ամիս չի, մի ամիս է, բայց դա ես ուզում եմ հատուկ ասել, որ նման դեպքերում դա երբեք մի ինչ որ շատ դրական բան համարեք։ Պարզ պատճառով ոչինչ չի խանգարում, որ մի ամիս հետո երկու ամսով երկարացնեն, ավելին խնդիրներ է ստեղծում այս մի ամիսը, որտեղ մինչև բողոքարկում ես, մինչև վերաքննիչ, արդեն այդ մեկ ամսյա ժամկետը անցնում է ու վերաքննիչի որոշումը առարկայազուրկ է դառնում։ Так что տես չֆիքսվենք այդ մեկ ամսվա վրա։ Բանտային կալանքի ուղարկեց դատավոր Մասիս Մելքոնյանը հերթական անձին առ երևույթ քաղաքական պատճառներով կալանավորել, ձերբակալված։ Նույնիսկ փաստաբանը, որը 18 հարթակ արդեն իսկ ինչ որ բանի մասին է վկայում։ Բայց դե մի կողմ թողնենք, մի հատ ուրիշ տեսանկյունից նայենք։ Բա լավ, արդեն մարդ զզվում էլ է, արդեն մարդ հոգնում էլ է այս վիճակից, որ ոչ մի բան, հա, օքեյ, հերթական քաղբանտարկյալը, ոչ մի արդյունավետություն չկա այս հարցում։ Եվ երևի թե առիթը օգտագործելով հերթական անգամ խոսեմ մի բանի մասին, ինչի մասին որ շատերն են խոսել իմ գործընկերներից, վերջերս նաև Վարազդատը հատուկ անդրադարձ կատարեց, թե մի երկու ամիս առաջ էր խոսել, որ վերջապես քաղաքական այսպես միջամտություն է պահանջում այս հարցը։ Այս հարցը պահանջում է քաղաքական միջամտություն, ընդդիմադիր քաղաքական ուժերի։ Եվ կակրաս հիմա այն վիճակն է, որ նախընտրական շրջանի այսպես նախ բանն է, այդ ինչ են ասում, նախընտրական շրջանին նախորդող շրջանն է, այն նախապատրաստական շրջանն է, եւ երևի թե մի 3 ամիս հետո ուշ կլինի սրա մասին խոսել, որտեղ ամբողջությամբ նախընտրական տրամաբանություն կլինի։ Երևի մի երկու ամիս առաջ դեռ հասունացած չէր միտքը, բայց գուցե հիմա է ճիշտ ժամանակը դրա մասին խոսելու։ Երբ որ հերթով արդեն քաղաքական հայտերը ներկայացվում են, չգիտեմ, այսօր չեմ հասցրել նայել, դասի համալսարանում երկրորդ նախագահի ասուլիսներ, ենթադրում եմ, որ քաղաքական հայտն է ձևակերպվել։ Երեկ Արման Թաթոյանը քաղաքական հայտը ներկայացրեց։ Դե մեր ձևով շարժումը, մնացած ուժերն են, մի քանի ուժեր, որ տենց նախնական խոսել են դրա մասին, կամաց-կամաց այդ հայտերը ներկայացվելու են։ Եվ ես կարծում եմ, այս շրջանը 1-2 ամիս այն ճիշտ շրջանն է, որ հանրային այսպես օրակարգ ձևավորվի, որ ընդդիմադիր ուժերը, ովքեր որ ընդդիմադիր դիրքերից քաղաքական հայտ են ներկայացնում, պատրաստակամություն հայտնեն ձևաչափ ստեղծել կամ անդամագրվել այդ ձևաչափին, որի միակ նպատակը քաղբանտարկյալների ազատության համար պայքարն է։ Միակ նպատակը։ Չգիտեմ, օրինակ ես այդ հանձնաժողով, ինչա, անունը էական չի, այդ ֆորմատը, այդ ձևաչափը Ինձ մնար կկոչեի լուսահոգի քաղբանտարկյալ Արմեն Գրիգորյանի անունով, օրինակ։ Մի բաներ եմ ասում, որոնք որ քննարկելի են, եւ եթե դու ընդդիմադիր հայտ ես ներկայացնում, ուրեմն դու պետք է մարդ գործուղես այդ ձևաչափ։ Հակառակ դեպքում հանրությունը կարող է հետևություն անել, որ դու հեչ էլ ընդդիմադիր չես։ Եւ այս ձևաչափը միասնական պայքար կմղի այս երևույթի դեմ։ Շատ կոնկրետ աշխատանք կկատարի այս երևույթի դեմ։ Բաղկացած լինելով առաջի հերթին քաղաքական ուժերի ներկայացուցիչներից եւ նաեւ, կարծում եմ, իրավապաշտպաններից, այն մարդկանցից, որ տարիներ շարունակ մարդկանց աչքի առջև են եղել, այն որ ոչ թե անունով են իրավապաշտպան եղել, այլ գործով են իրավապաշտպան եղել, թող հանրությունը, չգիտեմ, ասենք հիմա ոչ էլ արհեստական համեստություն անեմ, ես համարում եմ, որ այն ձևաչափը, որը որ որի ձևավորմանը ես ինքս մեծ մասնակցություն եմ ունեցել, դա 5 իրավապաշտպանների նախաձեռնությունն է, կարծում եմ դրա լավ օրինակն է։ Մարդկանց, որոնք որ գետնի վրա զբաղվում են իրավապաշտպանությամբ։ Դա բան չի, էլի, տենց տիտղոս չի իրավապաշտպանը։ Եթե դու գետնի վրա իրավապաշտպանությամբ չես զբաղվում, մի տեսակ, չգիտեմ։ Այսինքն, այս ձևաչափը, որ ես քաղբանտարկյալների պաշտպանության համար պատկերացնում եմ, դա այն ձևաչափն է, որտեղ երկու տեսակի մարդիկ կան, այսպես ասած, մեկը քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, մյուսը իրավապաշտպաններ, եւ շատ հստակ խաղի կանոններով։ Օրինակ, ես պատկերացնում եմ, որ պետք է լինեն նաև այսպես հանձնաժողովներ, ենթահանձնաժողովներ դրա ներքո, պրոֆեսիոնալ հանձնաժողովներ։ Ինչ հանձնաժողովներ։ Պայմանական ասած, իրավական հանձնաժողով, որը պետք է յուրաքանչյուր դեպքում գնահատական նախապատրաստի, չափանիշներ սահմանի եւ գնահատական նախապատրաստի, տվյալ անձը քաղբանտարկյալի սահմանմանը համապատասխանում է, թե չի համապատասխանում։ Կազմակերպական, որ օրինակ կազմակերպի բողոքի ակցիաներ, իրազեկման ակցիաներ, որ մարդիկ հասկանան ինչ է կատարվում, իրազեկման ակցիաներ քաղբանտարկյալների, բացառապես քաղբանտարկյալների թեմայով։ Երրորդը՝ միջազգային կապերի խումբ, այսպես ասած, որը կգնա Եվրոպաները, Ռուսաստանները, Ամերիկաները, բոլոր դռները կթակի, դռնից կհանեն, պատուհանից կմտնի, պատուհանից կհանեն, երդիկից կմտնի, բարձրաձայնելով մեր մոտ տեղի ունեցողը։ Հաջորդը, չորրորդը, այսպես կոնտենտ ստեղծող խումբ, որը իրավական խմբի գործառույթը պետք է լինի, որը ստեղծի այդ կոնտենտը, որը տանեն արդեն միջազգային դաշտ։ Դա իրավականի վրա օրինակ կարող է լինել։ Սոցիալական։ Դուք գիտեք ինչքան մարդիկ, ինչքան խնդիրներ կան։ Այո, շատերը այդ խնդիրները, շատեր կան, որոնք որ նպաստում են այդ խնդիրների լուծմանը։ Շատերը կան։ Բայց դա համակարգված կարող է անել։ Լիքը քաղբանտարկյալներ կան այս պահին բանտերում, կամ նախկին քաղբանտարկյալներ, որ դրա պատճառով առողջություն են կորցրել, աշխատանք են կորցրել, հազար բան են կորցրել։ Պետք է ինչ-որ լուծումներ տրվեն։ Սոցիալական հարցերով պետք է լինի նաև խումբ, որը զբաղվում է։ Մամուլի հետ աշխատանքով, այսպես PR հարցերով, վատ իմաստով չէ, PR-ը վատ բան չի։ Այս ամեն ինչը պետք է լինի։ Եվ այս հարցը, կարծում եմ, պետք է դարձնել հանրային օրակարգ։ Նորից ասեմ, այս շրջանը շատ կարևոր է, որ այն բոլոր մարդիկ, ովքեր որ հայտ են ներկայացնում, նաև պատասխանեն այն հարցին, թե իրենք պատրաստ են ձևավորվելիք բացառապես քաղբանտարկյալներով զբաղվող այս ձևաչափին մասնակցել եւ ակտիվ մասնակցություն ունենալ եւ ինչպիսի մասնակցություն են նրանք պատրաստ ունենալ։ Թե չէ ամեն անգամ զարթնում ենք առավոտը, մեկ էլ հոп իմանում ենք նոր քաղբանտարկյալ ունենք։ Արդեն զզվել ենք այս վիճակից։ Այսքանը, շնորհակալություն, հաջողություն։